Իզմիր Լյամբշկական կենտրոնն է դիմել երիտասարդ բուժարու 45 տարեկան գանգատվելով դաշտանային ցիկլի խանգարումներից։ Հետազոտությունների արդյունքում բացահայտվել է ձվարանի գոյացություն մոտ 5 սանտիմետրանոց, որ ունի հյուսվածքային կոմպոնենտ։ Ձվարանի օնկոմարկերների արդյունքում հայտնաբերվել է նորմայի վերին սահմանի արդյունքներ, որից որ նաև ենթադրվում է, որ հնարավոր է գոյացություն ունի սահմանային միգուցե չարվորակ ծագում։ Դրա համար կկատարվի ինտրաոպերացիոն, այսինքն վիրահատության ընթացքում կկատարվի շտապ հյուսվածքաբանական քննություն, որի արդյունքից կախված հնարավոր է փոխվի վիրահատության ծավալը։ Հիստերեկտոմիայից, այսինքն արգանդի էքստիրպացիա հավելումներից ընդհանուր մինչև օմենտեկտոմիա։ Քանի որ բուժարուն երիտասարդ է եւ վիրահատության ճիշտ ծավալ որոշելու համար անհրաժեշտ էր մեզ վերիֆիկացված, այսինքն հաստատված հյուսվածքաբանական քննություն, ինտրաոպերացիոն վիրահատության ժամանակ ձվարանները ուղարկվեցին շտապ հյուսվածքաբանական քննության։ Արդյունքում բուժարուի մոտ հայտնաբերվեց սահմանային ձվարանի սահմանային սերոսպապիլյար ցիստադենոմա, այսինքն գոյացությունը սահմանային է։ Եվ որոշվեց վերջնական վիրահատության ծավալը լապարոսկոպիկ հիստերեկտոմիա, այսինքն լապարոսկոպիկ եղանակով հեռացվեց արգանդը հավելումներով։